Բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներ, մենք այսօր գտնվում ենք իմ սենյակի ես գողտրիկ անկյունում, ոչ մի բան մեզ չի խանգարում, այդ նշանակում է, որ մենք այսօր խոսելու ենք շատ կարևոր մի թեմայից, որի մեջ, ասենք Զոյկայի ներկայությունը հեչ պարտադիր չէ, դրա համար ես գտնվում եմ սենյակում, ու այսօր նկարահանելու եմ մի այսպիսի հոլովակ, որի առաջարկը ստացել եմ իմ շատ սիրելի հետևորդուհիներից մեկից, բայց եւ համոզված եմ, որ այդ թեման շատ ու շատ մայրիկների, ապագա մայրիկներին է հուզում, դրա համար որոշեցի չհապաղել եւ շատ արագ նկարահանել այդ հոլովակը։ Ուրեմն այսօր խոսելու ենք հետ ծննդաբերական անցանկալի փորիկից, այն որովայնային այդ փքվածությունից, որը մեզ մոտ մնում է ծննդաբերությունից հետո։ Ուրեմն իմ մշտական հետևորդները արդեն գիտեն, թե ես ով եմ մասնագիտությամբ, լինելով մանկաբարձուհի, կարծում եմ չեմ կարող շատ հեռվից գալ, որովհետև եթե ես շատ հեռվից գամ, թե ինչի պատճառով առաջանում այդ փորիկը, մեզ մի ամբողջ եթեր, մի ամբողջ օր էլ չի բավականացնի, եւ չեմ էլ ուզում այսօր ծավալվեմ այն թեմայից, որ ոչ միայն փորիկն է, այլ որ պետք է առողջ սնվել, մտածել, որ ծննդաբերությունից հետո քաշ չհավաքենք, եւ թե ինչպես ազատվենք ծննդաբերությունից հետո հավաքված ավելորդ քաշից, այդ ամենի մասին ես ունեմ շատ տեսանյութեր, որոնք կարող եք գտնել իմ օգտակար խորհուրդներ այդ ալբոմում, այնտեղ վերնագրերը կան, ինչպես նիհարել, ինչպես ես նիհարեցի, ինչպես պահպանել քաշը եւ այլն, կարող եք անցնել հղումով եւ նայել, իսկ բոլոր այն ցանկացողները, իսկ բոլոր այն մարդիկ, որ հիմա, ասենք, էկրանից այն կողմ նստած կասեն Ադե Յանի ինքը ինքան մի նիհար է, եկել մեզ էլ խորհուրդներ է տալիս, իրենց համար ասեմ, որ դուք անպայման տեսեք, անցեք այդ հոլովակով, նայեք ու տեսեք, որ եթե չլիներ այն խորհուրդները, որոնցով որ ես առաջնորդվել եմ, այն կյանքի փորձը, որը ես ունեցել եմ, ձեր առաջ հիմա կանգնած կլիներ ոչ թե այսպիսի մի փոքր թմփլիկ աղջիկ, այլ գեր, էլ չասեմ ինչ տիպի, կարող եք այնտեղ նայել 4 բալիկների, բայց այսպես շատ գեր ու ես իմ համար եմ ասում, թող չվիրավորվեն մյուս թմփլները կամ չաղերը, ինձ համար հատկապես անդուր մի հատ տիկին, այսպես ասեմ, այդ նրանց համար, բոլոր նրանց համար, ովքեր այդպես են մտածում, իսկ որպիսի վստահություն ներշնչի իմ այն խորհուրդները, որ ես պետքա տամ, դրա համար եմ ասում, որ ավելի լավ է նախապես նայեք այն հոլովակները, ինչև է լավ, անցնենք թեմային, հետ ծննդաբերական փորիկ, ուրեմն, սիրելիներս, դրա համար, թե ինչու է մնում փորիկը, նախ սկսենք այնտեղից, մենք գիտենք, որ հղիությունը բարդ, այսպես ու շատ հետաքրքիր ֆիզիոլոգիական պրոցես է, որի ընթացքում բազմաթիվ փոփոխություններ է կատարվում մեր օրգանիզմում, մեծանում են մեր գրեթե բոլոր ներքին ու արտաքին օրգանները իրենց չափերով, սակայն ամենամեծ փոփոխության ենթարկվում է մեր որովայնը, ամենաշատը մեծանում է մեր որովայնը, հասնելով պուճուրիկ չափից հսկայական չափերի, նամանավանդ եթե դա ձեր առաջի հղիությունն է, դուք այսպես նիհարիկ, բարալիկ, հարթ որովայնով աղջնակ եք ու մեկ էլ օրեցօր կանգնում եք հայելու դիմաց ու տեսնում եք արդեն փքված փորիկով, գեղեցիկ փորիկով մի հատ ապագա մայրիկի, այդ հաճելի է, բայց երբ որ ծննդաբերությունից հետո դեռ մնում այդ փորիկը, առանց այն էլ հետ ծննդաբերական այդ դեպրեսիային գումարվում է մի հատ էլ այդ վիճակը, որ այս ինչա, միգուցե սա մնա այսպես ու շատերիս համար դա շատ մի հատ այդ հետ ծննդաբերական ստրեսին մի հատ էլ ավելի մեծ ստրես է գումարվում, դրա համար սիրելիներս պետք չէ ստրեսի ենթարկվել, պետք է ուղղակի մտածել, հասկանալ, որ դա ամիսների ընթացքում է մեծացել ու գիտակցել, թե ինչ է կատարվել մեր որովայնի հետ ամիսների ընթացքում, տեսեք, հիմա մի հատ օրինակի համար ես այստեղ ունեմ փուչիկ, տեսեք, սա նոր փուչիկ է, օգտագործած չի, վերցնենք, որ սա մեր որովայնն է, տեսեք, սիրելիներս, եթե մենք լինում են օրեր, որ ասենք շատ շոկ է, շատ ջուր ենք խմում, հետն էլ ձմերուկ ենք ուտում նամանավանդ հիմա, տեսնում ենք, որ մեր փորիկը այսպես փքվում է,
փքվում է փորիկը, կամ եթե քեֆ ուրախության ենք եղել, մի քիչ շատ ենք չարաշահել, փքված փորիկ ունենք, բայց եթե հաջորդ օրը կատարում ենք բեռնաթափում կամ մի 2 օր ուտում ենք շատ քիչ, տեսնում ենք, որ մեր փորիկը նորից նույն դիրքին է վերադառնում, ամբողջովին նույն դիրքին է վերադառնում եւ ոչ մի բան չի մնում։ Սա երբ որ 1 օրվա, 2 օրվա կամ թեկուզ գիրացել ենք 1 ամիս արձակուրդի մեջ ենք եղել ու այսպես մի փոքր կամել էս կարանտինը, որ բոլորը տանն ենք, այդ ստրեսից ոմանք շատ էին ուտում, ոմանքս կամ այդ ստրեսից այսպես գիրանում էին ու հետո երբ որ նիհարում ես նորից ունես քո նույն հարթ փորիկը, բայց հիմա ես այստեղ ունեմ մի հատ այլ փուչիկ, որը մի 3 օրվա փչած է, Զոյկայից այսպես թաքցրել է ես, որ ինքը այսպես բայ, նայեք, սա մի քանի օրվա փչած փուչիկ է։ Վերցնենք, որ սա մեր որովայնն է, հղիության ընթացքում ու վերջին օրերին այսպես փքված է։ Երբ որ մենք ծննդաբերում ենք, ահա, այսպես, քիչ-քիչ, դատարկվում է մեր որովայնը, սիրելիներս, դատարկվում է, բայց տեսեք, ինչ ենք ունենում, դատարկվել է որովայնը, բայց ունենք այսպիսի ճմրթված, այսպիսի ոչ հարթ ու դեռ փքված փորիկ, տեսեք հիմա, նույն փուչիկն է սա, նույն տոպրակից հանած, տեսեք սրա եւ սրա չափերը, սիրելիներս, այս նույնը կատարվում է մեր որովայնի ու նույնը կարող ենք համատել արգանդի հետ, տեսեք, արգանդը, սա ասենք թե մեր այդ մենստրուացիոն օրերին ինքը մի փոքր էլի ուռում է, երբ որ մենստրուացիան ավարտվում է, ինքը նորից իջնում է իր նույն հարթ տեսքին ու մենք չենք զգում այդ, քանի որ գիտեք, որ այդ օրերին էլ մի քիչ փորիկի փքվածություն է լինում, այդ մասին, եթե ցանկություն եք առանձին հոլովակ կնկարահանենք, հիմա չմանրանամ, ըհը, իսկ սա արդեն վերցնենք մեր արգանդը ներսից, ինքը ունի այսպիսի տեսք, որը քիչ-քիչ պետք է կրճատվի ու մեր որովայնը հարթվի, բայց այս որովայնը, սիրելիներս, ինքը 1 օրում չի, որ մեծացել է, հասկանանք, որ դա ամիսների ընթացքում է մեծացել ու ինչա կատարվել այդ ամիսների ընթացքում, թուլացել են մեր որովայնի առաջային պատի մկանները, ամբողջովին թուլացել են մկանները, այնտեղ կուտակվել է ճարպ, քանի որ մենք գիտենք, դա ապացուցված փաստ է, որ ամենաարագը ճարպակալվում է որովայնի առաջային պատը եւ ամենաուշն էլ հալվում է, ճարպաթթվի է վերածվում հենց այդ նույն որովայնի առաջային պատի ճարպը։ Շատ շուտ ճարպակալվում է, շատ ուշ, շատ դանդաղ ինքը մաշվում է։ Դրա համար, ինչքան էլ ուզում ա դուք հղիության ընթացքում հետևել եք ամեն ինչին, բայց դե հղի եք, միգուցե մի բան շատ եք կերել, մի բան քիչ եք կերել, կամ էլ կան մարդիկ, որ հենց այնպես հղիության ընթացքում գիրանում են, մեկը ես իմ օրինակով եմ վերցնում, ես սնվել եմ միշտ առողջ նամանավանդ այս 4-րդ հղիության ժամանակ, որ ես արդեն առողջ ապրելակերպ էի վարում, մարզվում էի հղիության ընթացքում, բայց միևնույնն է, ինձ մոտ հղիությունները ընթանում են պլյուս 30 կիլոգրամ, որը հղիությունից հետո, ծննդաբերությունից հետո մնում է 25-ը ու ինձ երկար ժամանակ է պահանջվում, մինչև որ ես հասնեմ իմ նախկին քաշին, բայց դա չի էլ հաջողվում երբեմն, որովհետև միայն առողջ ապրելակերպով ու սննդով դե կերակրում ես, չես կերակրում, հորմոնային փոփոխությունները, եղանակային փոփոխություններ, սննդամթերքի միջավայրի մի փոքր միշտ տատանվում է, քաշը հիմա դրա մասին չի խոսքը, ուզում եմ ասեմ, որ ինչ ուզում ես արա, մեկը մի փոքր լինում է։ Կան աղջիկներ, որ իրանք շատ նիհարիկ են, ծննդաբերությունից հետո շատ արագ վերականգնվում է իրանց քաշը, բայց փորիկը մնում է։ Սիրելիներս, պետք չէ ստրեսի ենթարկվել։ Նախ առաջինը, ես գիտեմ, որ բոլոր երկրներում էլ ծննդաբերությունից 6 շաբաթ հետո պետք է անպայման այցելել գինեկոլոգի։ Այդ ժամանակ, երբ այցելում եք գինեկոլոգի, առաջին հարցը, երբ որ ինքը զննում է, ամեն ինչ կարգին է ձեր մոտ, հարցնում եք, արդյոք դուք կարող եք կատարել ֆիզիկական վարժություններ։ Եթե դուք չունեք կեսարյան հատում կամ բժշկական միջամտությամբ ծննդաբերություն, ինչ որ հասկացա, կարեր կամ ինչ որ մի բան, անցնում ենք գործի։ Եթե բժիշկը թույլ է տալիս, ձեր բժիշկը թույլ է տալիս, կատարել դե պարզա շատ բարդ ֆիզիկական ծանր քաշերով վարժություններ չի կարելի, կարևոր չի դուք ինչ ծննդաբերություն եք տարել, պետք չէ մի անգամից ծանրաբեռնել օրգանիզմը, բայց կան մի քանի վարժություններ, շատ մատչելի, շատ հեշտ, շատ հաճելի վարժություններ, որոնք
կարող եք դուք կատարել օրվա ցանկացած ժամի, ցանկացած տեղում։ Երբ որ բժիշկը թույլ է տալիս, գալիս ենք տուն եւ կատարում ենք այս 3 բան ամես պետք կատարելու համար։ Առաջինը, նախ այսպես մի հատ բարելավում ենք մեր սննդակարգը, այսպես մի հատ կարգավորում ենք, թե մենք արդյոք ինչ ենք ուտում եւ արդյոք այդ ամեն ինչը պետք է մեր բալիկին, թե ոչ։ Առաջինը, եթե ես հասկանում եմ, որ ծննդաբերությունից հետո մենք մոռանում ենք մեր մասին ու առաջինը մեր պուճուրիկն է, մտածեք, թե արդյոք դա օգուտ է բերում մեր բալիկին, արդյոք որ ես ցանկություն ունեմ տորթ եմ ուտում, ասենք չայի հետ, որ վայ էսի կեր, որ կաթդ լավ լինի, արդյոք դա օգուտ է այն բալիկին, թե ոչ։ Երբեք չհավատակ, ոչ մի դեպքում այդ պարզ աստղաջրերը, այդ քաղցրը ֆաստ ֆուդը ոչ օգուտ են մեր օրգանիզմին, ոչ էլ բալիկին, ընդհակառակը շատ վնաս են։ Դրա համար մի հատ կարգավորում ենք, բալանսի ենք բերում մեր սննդակարգը։ Ուտում ենք միայն առողջ սնունդ, շատ մրգեր, շատ բանջարեղեններ։ Հասցնում ենք մինիմալի հացահատիկը։ Հացահատիկը շատ կարևոր է մեր օրգանիզմի համար, ինքը պարունակում է մեծ քանակով բջջանյութ, որը կարևոր է նաև այդ փոքրիկի զարգացման համար, ինչպես հղիության ընթացքում, ինչպես էլ հղիությունից հետո։ Սակայն նայած ինչ ենք ուտում, այն մեր պատկերացրած են այսպես փքուն հացերը, սպիտակ, այսպես որ բամբակի նման այսպես շերտերի է բաժանվում հացերը կամ բուլկիները, դրանք հացահատիկ չի, դրանք ոչ մի բջջանյութ չկա, դրանք միայն ու միայն վնաս են մեզ։ Պարզ ածխաջրեր են, որոնք արագ վերածվում են գլյուկոզայի, արագ ճարպի են վերածվում, պետք չի, դրանք հանում ենք։ Ուտում ենք սև հաց, ցորենի թեփով պատրաստված հաց, այնքան տեսակներ կան հիմա, իսկ եթե չեք վստահում, կարող եք ինքներդ պատրաստել, եթե չունեք դրա ժամանակը տրամադրում եք բալիկին, ուղղակի այդ հացերը այնքան ուշ են փչանում, կարելի է մի հատ գնել, այսպես կտորներով էլ կա դնել, սառնարան, նույնիսկ սառցան օրը 1 կտոր, 2 կտոր կամ նախաճաշին եւ ընթրիքին, ճաշին չուտել ոչինչ, մի խոսքով, օգտագործում ենք միայն ու միայն առողջ սնունդ։ Այդ առաջին նախապայմանը։ Երկրորդը, ուրեմն քայլում ենք շատ։ Ես չեմ ասում, որ պետք է այսպես ամեն ինչ թողնել շոքին, ամեն ինչին ցրտին հելնել քայլել, ոչ, դա օգտակար է եւ մեզ, եւ մամային, եւ բալիկին։ Առավոտյան մինչև ժամը 11-ը եւ երեկոյան, ասենք, երբ որ էլ շոկ չի կամ եթե ցուրտ եղանակա տակ հագցնել բալիկին, այսպես քիթիկը միտիկը բաց թողնել, որ մաքրոց չնչի, մենք էլ եւ քայլել։ Մանկասայլակով իհարկե, ոչ երեխային գրկած, որովհետև պետք չի նոր ծննդկանին այդպես գրկելու ծանրություն, ոչ մի բան պետք չի, ուղղակի քայլեք, ինչքան կարող եք քայլեք։ Ես որ ինձ հիշում եմ, ես օրական 10 կիլոմետր քայլում էի առավոտյան, երեկոյան, այնքան հեռու էի գնում, որ նույնիսկ, չգիտեմ, դատում էի տուն կհասնենք, դե միայնակ չէի լինում իհարկե, համենայն դեպս քայլեք, շատ քայլեք։ Իսկ երրորդը, սիրելիներս, ինչ ուզում եք արեք։ Մի բանը, որը այդ ամիսների ընթացքում ինքը արդեն թուլացել է ձեր մկանները։ Ձեր այդ մկանները, որովայնում կան շատ ամուր մկաններ, որոնք պետքա միշտ լարված լինեն, միշտ մարզված լինեն, բայց երբ որ այդ 9 ամիսների ընթացքում իրանք չեն մարզվել, իրանք ծուլացել են, թուլացել են, ու ինչ ուզում եք արեք, ուզում եք քայլեք, ուզում եք առողջ սնվեք, մինչև չանեք նորից վարժություններ, չակտիվացնեք ձեր որովայնի մկանները, չհավատակ, որ այդ որովայնը դառնա նորից նույն հարթ, ուղիղ այսպես գեղեցիկ որովայնը, ինչը դուք ունեցել եք հղիությունից առաջ, չի լինի այդպիսի բան։ Բայց եթե դուք պատկերացրեք ինքը այսպես այդքան ամիսներ հանգիստ է եղել, եթե դուք նույնիսկ մի փոքր էլ ավելացնեք ձեր ակտիվությունը, հավատացեք, որ շատ արագ արդյունքը տեսնելու եք, շատ արագ։ Կան շատ վարժություններ որովայնի համար, եւ քաշերով, եւ առանց քաշի, բայց հիմա ես այդ աբսուրդ կլինի, եթե ես խորհուրդ տամ, որ բուճուրիկ բեբիկը թևի տակ խփած պետքա վազենք մարզասրահներ կամ ում մոտ թողենք կամ այսպես չէ։ Ես ձեզ խորհուրդ կտամ մի քանի վարժություն, ընտրեմ մի քանիսը, որը դուք կարող եք անել այն ժամանակ, երբ որ ասենք ձեր բալիկը իր օրորոցում քնած է, հատակին եթե կա 2 մետր, 1-ը 2-ի վրա տարածք, հենց այդտեղ կատարեք այդ վարժությունը։ Կամ եթե ասենք
Okay, ձեր բալիկ արդեն մի փոքր մեծանստած խաղում է, հենց այդ ժամանակ համ ինքը կուրախանա, համ դուք ասենք կատակով, խաղերով, այսպես կամ նստացնեք ձեր կողքին կամ այսինքն այն վարժությունները, որը դուք կարող եք, որը խնդիր չի առաջացնի, ոչ տեղի խնդիր, ոչ ժամանակի խնդիր չի առաջացնի ձեր համար։ Եթե կա ցանկություն, ուրեմն կլինի նաև նպատակին կհասնենք նաև մեր նպատակին։ Ուրեմն ես ձեր համար մշակել եմ այդ վարժությունները, կտեղադրեմ հոլովակի վերջում, իսկ հիմա մի հատ այսպիսի խորհուրդ ու խնդրանք սիրելիներս։ Ձեր երեխաներին, ովքեր արդեն մամաներ են, իմ նման ասենք ունեն արդեն 4 բալիկ կամ 2-ը կամ 1-ը կարևոր չի, բայց արդեն հասուն տարիքում են, հասուն չէ, կներեք խելահաս, ասենք օրինակ Զոյկայի տարիքը, որ հեսա 3 կլինի, ինքը շատ լավ հասկանում է ես ինչ խոսում եմ, ձեր երեխաներին սովորեցրեք զբաղվել սպորտով։ Կապեք մի փոքր այսպիսի այնպես արեք, որ իրանք հաճույք ստանան այդ ամեն ինչից, որ այդ սպորտը, այդ օրական վարժությունները դառնա իրենց առօրյայի մի մասը։ Տեսեք ոնց է, որ իրանք գիտեն, որ առավոտ արթնանալու են, մենք սովորացնում ենք, իրանք մեզ են տեսնում։ Ես գլուխս չեմ գովում, ես 1000 անգամ ասել եմ, ես ինչ ասում եմ ձեզ, ասում եմ իմ փորձից։ Իմ բալիկները տեսնում են, ես առավոտյան արթնանում եմ, գնում եմ բաղնիկ, ատամներս եմ լվանում, ջուր եմ խմում ու ես հանգիստ կանգնած չեմ, ես թռշկոտում եմ մի քանի մի րոպե, 2 րոպե այսպես, հետո մտնում եմ պետքարան, կարիքներն ենք հոգում, հետո էս, հետո նախաճաշը, հետո ամեն ինչը ու իրանք գիտեն, որ ես օրվա մեջ, ինչպես որ չենք մոռանում ատամ լվանալ, նախաճաշել, ճաշել, ինչ որ մեր սուրճ խմել կամ ինչ որ մի բան, նաև մեր օրվա այդ մի մասը կազմում է կես ժամ գոնե կատարել վարժություններ, կես ժամ գոնե տրամադրել մեր օրգանիզմի, մեր մարմնի հղկմանը, կերտմանը։ Դա կարծես թե մենք այսպես ներդրում ենք անում ապագայի համար, որ մենք մարզված լինենք, ինչքան մարզված լինի ձեր օրգանիզմը։ Ես էլի տեսեք կան աղջիկներ, հիմնականում են դեռահաս տարիքում չեն սիրում մկանոտ ինչ որ այսպես, սիրում են ավելի նուրբիկ, բարալիկ մարմին, իսկ որովայն այն հատվածն է, որ վարժություններից ինքը երբեք չի կոպտանում, երբեք չի տգեղանում, այլ ավելի հարթ, ավելի գեղեցիկ է դառնում, նույնիսկ այն աղջիկներ կան, օրինակ Անգելինայի մոտ արդեն սկսել է ձևավորվել են իրանց այդ կուբիկացվածը, այդ սիսպեկը, որ այսպես նայում է, մոմ նայի ասում է, բա տեսնում ես, այդ քո քրտնաջան աշխատանքի արդյունքն է, որ դու հիմա այդ անում ես ու այդ քեզ թույլ չի տա ամբողջ կյանքի ընթացքում, որ դու գիրանաս, որ քո որովայնի վրա ճարպ հավաքվի, որ հղիությունից հետո փորիկ մնա, ասենք ինչպես որ իմ մոտ է եղել, որ ես մի խոսքով այն ինչ որ ես չեմ արել, պետք է մենք հիմա անենք, որ մեր երեխաները դրանից օրինակ վերցնեն։ Իսկ եթե դուք արդեն ուշացել եք, արդեն հղի եք կամ արդեն ծննդաբերել եք, ապա անպայման հետևեք խորհուրդներին։ Նախ մի բան էլ ասեմ, այդ չեմ կարա ես չասեմ, հղիությունից հետո սիրելիներս Եթե ուզում եք արագ կրճատվի ձեր արգանդը, որպեսզի ազատվեք այդ որովայնից մի փոքր գոնե, որ արգանդը կրճատվի ու մնա միայն մեր փքված որովայնը, առաջին նախապայմանը դա կրծքով կերակրելն է։ Ինչքան շատ կրծքով կերակրեք, թեկուզ եթե դուք չեք ուզում, եթե ունեք այնպիսի աշխատանք, որ չեք կարող, կամ այսպես գոնե մի 40 օր կերակրեք ու տեսեք, թե ինչքան արագ է կրճատվում մեր արգանդը ու ինչքան առողջ է կրճատվում մեր արգանդը։ Այդ սկզբի օրերի այդ ցավը, տհաճությունը, որ զգում ենք կերակրելու ընթացքում, որ հա միաժամանակ ցավում է որովայնը մեջքը, դա այդ առողջ կրճատումն է արգանդի։ Մի փորձեք երբեք լսել այսպես կողքերից ու հենց ծննդաբերելուց հետո հագնել այդ ձիգ գոտիները, այդ բանդաժները, հասկանում եք դուք ինչ եք անում, էլի գամ փուչիկին, ուրեմն մեր արգանդը ինքը հլը փքված է, երբ որ մենք այդ ձիգ բանդաժը հագնում ենք, ճմրթում ենք արգանդը, ինքը այնքան նուրբ է, ինքը ճիշտ է շատ մկանային էլաստիկ օրգան է, բայց մենք իրան ճմռում ենք, ճմրթում ենք մենք իրան, ու մենք նեղություն ենք տալիս, չենք թողնում, որ ինքը հանգիստ կրճատվի, ու դա հետագայում կարող է շատ վատ հետևանքների բերի հետագա հղիությունների համար կամ մեր մենստրուացիոն օրերին, մի արեք նման բան, ուղղակի թողեք հանգիստ, թող ինքը կրճատվի։ Հետ այդպես, ուրեմն, եթե հարցեր լինեն, կարող եք գրել, իմ կարծիքով օգտակար էր, կարևոր նախապայմաններն արդեն ասեցի, պետք չէ ստրեսի ենթարկվել, այն ինչը առաջացել է 9 ամիսների ընթացքում, մենք 9 օրում կամ 9 ժամում չենք կարող հետ բերել,
պետք է համբերություն, համբերատար, հետևենք մեր սննդին, շատ քայլենք, այսպես պոզիտիվ տրամադրվենք եւ վարժությունները կատարենք, այն վարժությունները, որոնք ես հիմա հաջորդիվ կտեղադրեմ, կատարեք անպայման ու կտեսնեք, թե ոնց եք մի քանի օրվա, մի ամսվա ընթացքում ազատվում ձեր այդ հետ ծննդաբերական փորիկի փքվածությունից։ Իսկ եթե կլինեն հարցեր, անպայման գրեք հենց այս վիդեոյի ներքևում, ես կպատասխանեմ, լինում են մեկ-մեկ, որ հին արդեն շուտվա տեղադրած վիդեոների տակ դուք գրում եք մեկնաբանություններ, ու ես շատ ուշ եմ տեսնում, դրա համար ներողություն եմ խնդրում, բայց ես անպայման անցնում եմ, տեսնում եմ եւ պատասխանում եմ, սակայն եթե կան հարցեր, նորից հարցեր, որոնց մասին ես մոռացա, չնշեցի կամ ինչ-որ մի բան, գրեք, անպայման կպատասխանեմ, իսկ եթե շատ լինեն հարցերը, ինչպես անենք, որ չգիրանանք հղիության ընթացքում, ինչպես սնվենք ընթացքում, հետո մի խոսքով մասնագիտական հարցեր կամ ինչ-որ մի բան, ես կպատասխանեմ, իսկ եթե զգամ, որ չէ շատ երկարագրելով այսպես հնարավոր չի, կպատրաստեմ մի հատ հենց այդպիսի հոլովակ։ Իսկ այսօրվա համար պատրաստել էի այսքանը, խորհուրդ կտամ դիտել ամբողջությամբ, որպեսզի բաց չթողնեք ոչ մի մանրուք, կարծում եմ դա թե հոգեբանորեն, թե ամեն կերպ օգուտ կլինի ձեզ, երջանիկ եղեք, սիրեք ձեզ այնպիսին, ինչպիսին կաք, սիրեք ձեզ, եթե դուք ձեզ չսիրեք, դիմացինը ձեզ չի սիրի ու չի հարգի, սակայն եթե էլի եմ ասել, եթե կա հնարավորություն, որ մեր մի փոքր ջանքերի շնորհիվ մենք այնպիսին դարձնենք մեզ, մեր արտաքինը, որ դրանից մենք ավելի լավ զգանք մեզ, բարձրացնենք մեր ինքնագնահատականը, ուրեմն ապա ինչ չանել։ Դիտեք հիմա, ես ավարտեմ, իսկ դուք դիտեք այն մի փոքր վարժությունների կոմպլեքսը, որը ես առաջարկում եմ ձեզ, որպեսզի ազատվենք այդ հաճելի, ցանկալի հղիությունից հետո մնացած անցանկալի փորիկից։ Ուրեմն այսպես, վարժությունները կատարում ենք մեջքի վրա պարկած վիճակում, գլուխը մի փոքր բարձր, որպեսզի որովայնի հատվածում լարվածություն ստեղծենք, տեսեք ինձ մոտ ինչպես լարված, ամրացած, այսպես կարծես վերև փքված է որովայնը, քանի որ հիմա այն շատ ձիգ է եւ այդ թույլ հատվածը, որը տեղ ունի հարելու, այսպես ձգվում է վերև։ Եվ կատարում ենք վարժություններն հերթականությամբ։ Առաջինը կատարում ենք հեծանիվը, ոտքերը առաջ հետ, հետո կատարում ենք երկրորդ վարժությունը, որը ցույց տվեցի, հետո այս մկրատը, այս բոլոր վարժություններն էլ պահում են շատ լարված որովայնը, ահա սա իմ կարծիքով ամենաարդյունավետ վարժությունն է, այս վարժությունները կարող եք հենց 4-ն էլ, ես ցույց տվեցի ամենահեշտ եւ ամենաարդյունավետ 4 տեսակը, կատարում ենք այս 4 վարժությունը, հետո տալիս ենք դադար 20 վայրկյան, հետո նորից այսպես 4 մոտեցում եւ վերջում չենք մոռանում ամենաարդյունավետ պլանկայի մասին։ Պլանկան պահում ենք այնքան, մինչև զգանք, որ մեր մարմինն արդեն մեզ չի ենթարկվում։ Հետո վեր ենք կենում, մի քանի վայրկյան հանգստանում եւ նորից կրկնում օրվա ընթացքում այսպես կարող եք կրկնել մի քանի անգամ եւ ես ձեզ հավաստիացնում եմ, որ արդյունքը իրեն ուշացնել չի տա։ Դե այսպես դուք դիտեք հոլովակը, իսկ ես անցնեմ իմ ամենօրյա մարզումներին։ Կհանդիպենք առայժմ։